Եվրոպայում հայերը հայտնվել են դեռ հարյուրամյակներ առաջ։ Հիմնել են գաղութներ, կառուցել եկեղեցիներ, դպրոցներ ու մշակութային օջախներ։ Հին աշխարհում հին ժողովուրդը մշտապես ունեցել է իր մնայուն ներկայությունը, մնայուն արժեքներով ու տարեթվերով։ 1701 թվականին հիմնադրվեց Մխիթարյան միաբանությունը, դառնալով հայկական գիտության տպագրության ամենաերկարակյաց օջախներից։ 1900 թվականին Փարիզում սկսվեց հրատարակվել Պրոարմենիա երկշաբաթաթերթը։ Նպատակը եվրոպացի խոշոր մտավորականների, Անատոլ Ֆրանսի, Կլեմանսոյի, Ժան Ժորեսի եւ ուրիշների միջոցով մարտամակի հասարակայնությանը հայկական խնդիրներին ծանոթացնելն էր։ 1920 թվականին Եվրոպան դեֆակտո ճանաչեց հայկական անկախ պետականությունը, իսկ օգոստոսին Սևրում ստորագրված փաստաթղթով ամրագրեց Արևմտահայաստանի վրա Հայաստանի Հանրապետության գերիշխանությունը։ 1921 թվականին Բեռլինում անպարտ ճանաչվեց եւ կալանքից ազատվեց հայոց ցեղասպանության պատասխանատուներից մեկի Թալիաթի պատիժն իրականացրած Սողոմոն Թեհլերյանը։ 1987 թվականին Եվրախորհրդարանը պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանության փաստը եւ այն դարձրեց Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության նախապայմաններից մեկը։ Նոր ժամանակներում Եվրոպայում նոր խնդիրներ էին դրվում հայության առջև, նոր խնդիրներ եւ նոր գործելաձև։ 2001 թվականի հունվարին Ֆրանսիայում իբրև օրենք պաշտոնապես ընդունվեց հայոց ցեղասպանությունը։ Այժմ այդ պետությունների թիվը Եվրոպայում մեծացել է. Հունաստան, Կիպրոս, Իտալիա, Շվեդիա, Շվեյցարիա։ 2003 թվականին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին Փարիզի կենտրոնում բացվեց Կոմիտաս վարդապետի հուշարձանը։ 2001 թվականի փետրվարին Ժնևում հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի նախաձեռնությամբ Եվրոպայի ԱՊՀ երկրների եւ Հայաստանի հայ գործարարների մասնակցությամբ հավաքվեց շուրջ 1 միլիոն դոլարի դրամագլուխ Եվրամիության հայդատի հանձնախումբ ձևավորելու համար։ Արդեն 2001 թվականի վերջին Բրյուսելում բացվեց հայդատի գրասենյակը։ 2002 թվականին Փարիզում Հոհիդա բյուրոյի նախաձեռնությամբ Ֆրանսիայի սենատի շենքում Եվրոպայի հայդատի հանձնախումբը կազմակերպեց Պրոարմենիա համաժողովը, որին մասնակցեցին աշխարհի շատ երկրներում գործող հայության բարեկամներ։ Եվրոպայի հայդատի հանձնախումբի եվրոպական աշխատանքները 80-ական թվականներին սկսած են, եւ 87-ի ցեղասպանության ճանաչումը շատ մեծ հանգրվան մի եղած է մեր աշխատանքի մեջ։ Բայց համագարկը ստեղծելու գարիկը սկացինք, այսինքն շատ մնայուն համագարկը ստեղծելու գարիկը սկացինք 90-ական թվականներով վերջերում, եւ այդ համագարկը ստեղծվեցավ 2000 թվականին։ Այդ համագարկը Եվրոպայի հայտադի հանձնախումբերու համագարկն էր, եւ մենք որպես համատրող մարմին վերածվեցանք Եվրոհայկական Թաշնության, բայց մենք հայերեն անունը դակավին կպահպանենք Եվրոպայի հայտադի հանձնախումբ։ Ներկայում Եվրոպան նոր մարտահրավերների առջև է եւ իր տեղն ու դերը ճշտելու ու արժևորելու խնդիր ունի։ Իսկ Եվրոինտեգրացումը Հայաստանի քաղաքական առաջնայնություններից մեկն է։ Հոկտեմբերի 18-ից 19-ը Բրյուսելում Եվրախորհրդարանի շենքում կայացած Եվրոպայի հայերի առաջին համաժողովի մասնակիցները այս առումով կարևորում են տարածաշրջանում հայերի միասնության ամրապնդումն ու աշխարհի հետ նրանց հարաբերությունների կարգավորումը։ Նրանք համոզված են, որ համաժողովը մեծապես կնպաստի դրան։ Համաժողովը կարևոր խոսք ասավ Եվրոպահայերու քաղաքական օրագարկը ճշտելու տեսակետեն։ Այդ օրագարկը այսօր մոդեն առնչված է շատ աշմեական խնդրիմը եւ Թուրքիո անդամակցության հարցին հետ։ Մեծակույն հաղթանակը այս համաժողովին այն էր, որ այստեղ ներկայ էր Եվրոպահայ գազմագերություններու մեծ զանգվածը իրենց ղեկավարությամբ, և այս համաժողովեն փյուրեղացավ Եվրոպահայության առաջին հավաքական համաձայնությունը միասնապար կորձելու և միասնապար նվաճելու այսօրվա մարտահրավերները։ Համաժողովի մասնակիցների և զեկուցողների շարքը խիստ ներկայացուցչական էր։ 16 երկրների շուրջ 250 հայեր, եվրոպական 6 երկրներում Հայաստանի դիվանագիտական առաքելությունների ղեկավարներ, Եվրախորհրդարանի և Եվրահանձնաժողովի ներկայացուցիչներ։ Համաժողովի կազմակերպիչ Հոհիդա Եվրոպայի հայդատի հանձնախմբի ատենապետուհի Հիլդա Չոբոյանի հավաստմամբ իրենց նպատակը ոչ թե նոր կազմակերպություն ստեղծելն է, այլ գործող տարբեր կազմակերպությունների համախմբումը, նրանց ներուժը ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող հարցերի լուծմանն ուղղելը։ Հատկապես վերջին տարիներին Եվրոպահայ կազմակերպությունների համագործակցությունն ապացուցեց, որ մեկ անգամ հավաքվելու համայնքի առջև ծառացած մարտահրավերներին միասնական պայքարելու ուղեգից մշակելու կարիք կա։ Մեկուկես տարի առաջ է, որ սկսանք միասնական արդահայտություն դալ մեր քաղաքական կազմակերպության։ Հայ-Թուրք և Հայ-Հաշտության Կոմիտեի հանդեմ առաջին հայտարարությունը
ստորագրվեցավ Եվրոպայի մոտ 180 գազմագերություններու կողմէ։ Երկրորդ գազմագերություններու համատեղական աշխատանքը որ դարինք, թուրք կրթական նախարարի այդ նախաձեռնության թեմեր, որ գոչ կուղեր դպրոցներուն եւ վարժարաններուն ուսուցիչներուն, որ ցեղասպանության ուրացման շարադրություններ կրվին եւ նախաձեռնություններ առնվին Թուրքիա մեջ։ Եվ այս անգամ մեր գազմագերությունների թիվը, որոնք ընդառաջեցին այս գոչին դակ ստորագրելու, եղավ մոտավորապես 250։ Եվ հոն է, որ ընդրադարձանք, որ այս 250 գազմագերությունները, որոնք նույն ուղղությամբ կմտածեն, պետք է դերմը մեկտեղվեին, համախմբվեին, որպեսզի այսպես մարմին դային այս միասնական գեցվածքին, միասնական գեցվածներում մարմին դային։ Պետք է ասել, որ Եվրոպայի մեջ ընդհանրապես ընդհատակցած ենք, որ այս խնդրի շուրջ, մասնավորապես ցեղասպանության խնդրի շուրջ, իրապես մեծ մտահոգություն գոյություն ունի եւ շատ քիչ հագոտնյա գեցվածներ կան։ Շատ բացարիք անցնավ անհատներ են, որոնք կգնան դարբեր գեցվածներ ունենալ ցեղասպանության բանջարդյունության խնդրի մեջ։ Երկրորդ, բոլորովին նոր իրականություններ մեջ տեղը սկսան գալ եւ մասնավորապես երբ Եվրոպայի մեջ մոդիկ թերացնության այդ նոր ռազմավարությունը ընդունվեցավ եւ Հայաստան եւ Կովկաս ընդհանրապես մաս կազմեցին այդ թերացնության քաղաքականության, մենք մտածեցինք, որ ժամանակն էր այս թերացնության հիմքերը թրվելու առաջ Եվրոպահայության արիտ տալու, որպեսզի իր գամքը արտահայտի այս խնդրի մեջ։ Անշուշտ երրորդ հարցը լեզվական եւ մշակութային խնդիրներ, այդ առնողությունն էր նոր իրականության վրա հիմնված, հայերենը որպես լեզու, փոքրամասնական լեզու, բայց լեզու եվրոպական լեզվի, լեզուներու գաղտին տասվելու սկսավ, վերջին ընդլայնումենի վեր, երբ Հունգարիա եւ Կիպրոս մաս կազմեցին Եվրոպայի եւ արտանախեցին հայերենը որպես իրենց դեղական լեզուներեն մեկը։ Ուրեմն այս բոլոր իրողությունները վրա-վրայի պարտվելով մեզ այն իրողության առջև տվին, որ նոր գացությունները ստեղծված էին եւ մենք պետք է այդ գացություններու մարդահրավերներու պատասխանեինք։ Այդ դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչները, կարևորելով ձեռնարկը, ուրախությամբ արձանագրեցին, որ անջատ գործող Եվրոպահայ կազմակերպությունների միավորումը հզոր ուժ կդառնա հայ ժողովրդի առջև ծառացած հիմնախնդիրների լուծման ճանապարհին։ Այն լոբիստական ներուժը, որը հիմնականում կուտակված էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե վերցնենք հայկական լոբիզմը որպես այդպեսին, եւ ինքը երևույթը ծնվել է Ամերիկայում, եւ մենք միշտ դերինասոնականների սկզբից է պարտանում էինք եւ գիտեինք, որ այնտեղ կուտակված է մեր ներուժը, ապա վերջի 5-6-7 տարիների ընթացքում եվրոպական համայնքները կարողացել են բարձանալ որակական մի նոր մակարդակի վրա, եւ դա մենք տեսնում ենք որոշ ուղակի երիտասարդների պրոֆեսիոնալիզմի մեջ, քաղաքական պրոֆեսիոնալիզմի, մենք տեսնում ենք ակտիվությունը, մենք տեսնում ենք, որ այս համայնքը դառնում է այսօր մեզ համար կարևորագույններից մեկը, որտեղ լինելով Եվրոպայում, Եվրոպայի մաս կազմելով արդեն երկար տարիներ, երկար ժամանակ, փաստորեն մեր վերադարձը Եվրոպա այս կողմից շատ ապահովված կլինի։ Համաժողովում քննարկված հարցերը խիստ արդիական էին. Եվրոպահայերի վերապրումի խնդիրը մշակութային եւ լեզվական առումով, Եվրոպա-Հայաստան հարաբերություններում Եվրոպահայերի դերը, հին աշխարհի ընդլայնումը։ Վերջին խնդրի շուրջ զեկույցերն ու քննարկումները ծավալվեցին հիմնականում Եվրամիությանը Թուրքիայի հնարավոր անդամակցության ուղղությամբ։ Համաժողովի մասնակիցները կարևորեցին այն հանգամանքը, որ այդ մասին իրենց զեկույցներում խոսեցին Եվրախորհրդարանի անդամներու պատմաբաններ։ Լուվենի կաթոլիկ համալսարանի ռեկտոր պատմաբան Բեռնար Կուլին փաստեց, որ հայերը շատ ավելի մոտ են Եվրոպային։ Իրենց երկրից դուրս ապրող հայերի մեծ մասը Եվրոպայի քաղաքացիներ են, բայց շատ ավելի վաղ նրանք ապրել են իրենց պատմական հողերում, այն տարածքներում, որն այսօր Թուրքիա է կոչվում, նշեց եվրոպացի պատմաբանը։ Բանախոսների կարծիքով, թեև Թուրքիայի անդամակցության թեկնածությունն առաջադրվել է 1999 թվականից եւ նրան ներկայացվել են մի շարք պարտավորություններ,
Սակայն դրանց ճնշող մասն այդ երկիրը դեռևս չի կատարել։ Որպես օրինակ բերվեց վերջերս ընդունված քրեական օրենսգիրքը։ Թուրք ազգը հերքում է ամեն ինչ։ Թուրքական բանակը երբեք դուրս չի գա հյուսիսային Կիպրոսից եւ այդ պետությունը ինքնավարություն չի տա քրդերին։ Նշեց Ռամկավար ազատական կուսակցության ներկայացուցիչ Վարուժան Սիրապյանը, ափսոսանք հայտնելով, որ Եվրահանձնաժողովի զեկույցում պարտավորությունների շարքում չի ընդգրկվել հայոց ցեղասպանության ճանաչումը։ Նա նաև ընդգծեց, որ թեև շատերն են ուզում թուրքական հարցի մասին լռության սառույցը կոտրել, սակայն եվրոպական պետությունների ղեկավարներն այդ ուղղությամբ առայժմ ոչինչ չեն անում։ Եվրոպան երթվել է, որ իր ներսում այլևս պատերազմ չի լինելու։ Ֆրանսիան և Գերմանիան ճանաչել են իրենց կատարած հանցագործությունները։ Նույնը պետք է անի նաև Թուրքիան, եթե ուզում է մտնել եվրոպական խաղաղ ընտանիք։ Հայտարարեց Եվրախորհրդարանի սոցիալիստների խմբակցության փոխնախագահ Հարլեմ Դեզիերը, համոզմունք հայտնելով, որ իրենք չեն կարող աչքերը փակել եւ ասել, թե Թուրքիան անցյալ չի ունեցել։ Եվրախորհրդարանի անդամ Ֆրանսիս Վուրցը նշեց, որ Ֆրանսիան քաջություն ունեցավ խոսելու Ալժիրում կատարված դեպքերի մասին։ Հիմա հերթը Թուրքիայինն է։ Թուրքերը ծրագրել էին բնաջնջել այդ տարածքում ապրող մի ամբողջ ազգի, եւ այդ արարքը կարելի է որակել միայն որպես ցեղասպանություն։ Նա նաև համոզմունք հայտնեց, որ առանց հայոց ցեղասպանության ճանաչման Եվրամիությանը Թուրքիայի անդամակցությունը անհնար պետք է լինի։ Քննարկված հարցերը եւ հետագա գործողությունների ծրագիրն իրենց արտահայտությունը գտան Եվրոպահայության համաժողովի համաձայնագիր փաստաթղթում։ Համաձայնագիրն ամփոփում է այն սկզբունքներն ու նպատակները, որոնցով առաջնորդվելու են հայ համայնքները եվրոպական կառույցների հետ աշխատանքներում։ Մասնակիցները հիշատակում են, որ Հայաստանը Եվրախորհրդի անդամ է եւ հաստատակամություն հայտնում, որ այն ավելի կմոտենա եվրոպական չափանիշներին, վերջնական նպատակ ունենալով անդամակցել նաեւ Եվրամիությանը։ Իսկ այդ կառույցին Թուրքիայի անդամակցության անշրջանցելի նախապայման է համարվում հայկական իրավունքների ճանաչման վերաբերյալ Եվրախորհրդարանի 1987 թվականի հունիսի 18-ի որոշման իրագործումը։ Հայ ժողովրդի կրած ցեղասպանական հարվածը դեռ հատուցում չի ստացել, եւ այդ վիճակը, ինչպես նաեւ հանցագործ պետության, Թուրքիայի ուրացումը ավելի են ծանրացնում պատճառած վնասը, որին ավելանում է հայ մշակութային եւ ճարտարապետական ժառանգության գիտակցված ու համառ կործանումը, ասվում է փաստաթղթում։ Միջազգային եւ եվրոպական կառույցներին համաձայնագիրն առաջարկում է ստանձնել հայկական հարցը իրավական կարգով լուծելու գործը։ Թուրքիան պարտավոր է ընդունել կատարվածը, որը պետք է ընդգրկի ցեղասպանության ճանաչում, հատուցում եւ հետագայում նման դեպքերը կանխելու համապատասխան կառույցների ստեղծում, հայտարարում են մասնակիցները։ Այս համաժողովը անդունելի գտնե, որ Կոպենհագենի չափանիշներում մաս չի գազ մեր ցեղասպանության ճանաչումը, անընդունելի գտնե նաեւ, որ Թուրքիա գշարունագե իր ուրացման քաղաքականություն եւ ակտիվ ուրացման քաղաքականությունը, եւ վերջապես գոչ ուղեցինք, որ այս բոլորը սրբակրվի եւ հարաճիգա կակատաժողովին Եվրոմիության ղեկավար անձնավորությունները, նախարարները եւ վարչապետները իրենց ժողովի ընթացքին որպես բանակցություններու որոշման համար նախապայման դնեն, բանակցությունների ծվագանի որոշման համար նախապայման դնեն ցեղասպանության ճանաչումը, եւ այս համաժողովի ուրեմն որոշումները գուղարգվին Եվրոմիության անդամ երկրներու նախակարություններուն, ինչպես նաեւ Եվրոխորհրդարանին, Եվրոհանձնախումբին եւ անշուշտ Հայաստանի իշխանություններուն։ Համաձայնագրում չեն անտեսվում նաեւ Արցախի եւ Ջավախքի խնդիրները։ Փաստվում է, որ Արցախը հաստատել է ժողովրդավարական կառույցներ ստեղծելու իր կարողությունը եւ ջանում է հարգել միջազգային համաձայնագրերը։ Փաստաթղթի հեղինակները պատրաստակամություն են հայտնում ապահովել Հայաստանի եւ Արցախի տնտեսական, գիտական եւ մշակութային առաջընթացը, միաժամանակ հնարավորության սահմաններում աջակցել երկու հանրապետություններին միջազգային կառույցներում իրենց հարցերն առաջադրելու եւ դրանց լուծման գործում։ Իսկ Վրաստանի իշխանություններին կոչ են անում հարգել ջավախահայության քաղաքական, քաղաքացիական եւ մշակութային իրավունքները եւ աջակցել տարածաշրջանի տնտեսական վերելքին։ Տերևս ավելորդ չէ նշել, որ համաժողովի անցկացմանն անմիջապես բացասաբարային արձագանքել Բելգիայի թուրքական եւ ադրբեջանական կազմակերպությունները։ Իրենց դժգոհությունը բարձրաձայնելու համար նրանք դիմել էին Բրյուսելի քաղաքային իշխանություններին Եվրախորհրդարանի շենքի մոտ բողոքի ակցիա անցկացնելու թույլտվության խնդրանքով։ Վերջիններս այդ մասին տեղեկացրել էին համաժողովականներին եւ նրանց անվտանգությունն ապահովելու նկատառումով հետաձգել էին ցույցի անցկացման ժամը եւ փոխել վայրը։ Այնուամենայնիվ դա չէր խանգարել, որպեսի տպավորիչ թվով պաստառներ ու կոչեր բռնած մի քանի ցուցարարներ հավաքվեին եւ որոշ պահանջներ հրապարակեին։ Իդեպ տարածքային առումով մեր հարևանները մեծահոգաբար ավելի շատ անդրադարձել էին իրենց կրտսեր եղբայրների, ադրբեջանցիների այսպես կոչված խնդիրներին։ Երբ լսվեցավ, որ Եվրոպահայությունը համաժողով կգազմագերվի Եվրոխորհրդարանի մեջ, հանգարց թրքական քանի միություններ գազմագերություններ թիմեցին Եվրոխորհրդարանի զանազան ուժերուն ասելու համար, որ նույն օրը իրենք կուզեն Եվրոխորհրդարանի մեջ
այսպես բան մգազմագերբել եւ խոսիլ Եվրոպայի Թուրքիայի խնդիրների մասին։ Այժմ զիզաղելի նախաձեռնություն է եւ անգամ եւս փաստ ու մտա որ Թուրքերը այս մտայնությամբ չէ որ պիտի կարողանան Եվրոպայի մեջ կորձել եւ մտնել։ Մասնավորապես այն գազմագերբությունները, որոնք այս ցույցը գազմագերբեցին, որոնք ըստ մեր դերեկության շատ մոդիկ են քոշկայլերու եւ որոնք օր-օրին կհետևին հայկական կողմնություն, այս գազմագերբություններու աշխատելագերբը բոլորովին անհարիր է Եվրոպայի դեմոկրատական շրջանակներու աշխատակներու եւ ոճի հետ։ Ձիզաղելի է նաեւ իրենց թիվը, մոտավորապես 20 հոգի ներգրավված են, գարձին արդածերն եմ, երբ 20 հոգի գսեմ, այնպես որ պետք է թատրին այս տեսակի գործողություններ, ազերիական գազմագերբությունների Եվրոպայի համագարկը եւ թուրքական գազմագերբությունների Եվրոպայի համագարկը բեչունի հայկական համաժողովի մտեմ ցույց գազմագերբելու, եթե ասելիքներ ունին, պետք է քաղաքագրտված ծեվովս են այս բոլորը։ Արդեն իսկ կարելի է արձանագրել, որ համաժողովն իսկապես կայացավ։ Դրա վկայությունն է մասնակիցների ցուցաբերած մեծ հետաքրքրությունը։ Երկու օր գրեթե առանց ընդմիջումների ներկայացվող զեկույցների ժամանակ դահլիճը չդատարկվեց։ Հաջողության մյուս գրավականը թերևս զեկուցողների պատրաստվածության և գիտական մակարդակն էր, ինչի շնորհիվ կլորսեղանների ժամանակ աշխուժը բովանդակալից քննարկումներ անցկացվեցին։ Շատ տպավորիչ էր պրոֆեսիոնալ ոճը կազմակերպության, և ադիկա ամեն մեկ կոնֆերանսի, ամեն մեկ կոնվանսիոնի, ամեն մեկ բանի մեջ գտերսևորվեր։ Երկրորդ, եվրոպական բաներու հիմնարկություններու և անոնց տերագադարներու հետ հարաբերությունը պրոֆեսիոնալ երևիլը, և մեր խնդիրները եվրոպական խնդիրներու հետ համահավասար նույն մագարտակի վրա և իրարու օգնող, իրար լրացնող ձևով ներկայանալը։ Մենք կարծեմ, որ սա, այսինքն, մոդել պետք է լա, մեզ բնորդ պետք է լա մեր ամեն տեղի աշխատանքներում, այսինքն պրոֆեսիոնալիզմ, և այնպես ընել, որ մեր հարցերով մարդիկ, ասենք օտարները այսպես ասած, իրենք հարազատս կան իրենց բան մտահոգություններուն համար համապատասխան, և մենք էլ գիտնանք իրենց խոսի իրենց լեզվով, իրենց, ասենք բանի այս բարակային քաղաքական թիվանակիտական ճիշտ տերմինոլոգիայով, եզրապանությամբ։ Մենք սպասում ենք որոշակի հաջողության, բոլոր նախապայմանները կային, բայց երբ դեռևս նախապատրաստական աշխատանքների փուլում զուտ տեխնիկական պատճառներով ստիպված եղանք մերժել մասնակցության հայտ ներկայացնողների մի մասին, անդրադարձանք, որ մեր սպասումները գերազանցվեցին, ասաց Հիլդա Չոբոյանը, հույս հայտնելով, որ քաղաքական արձագանքը եվրոպական երկրներում ևս մեծ կլինի։ Քաղաքական առումով մեծ ազդեցություն պետք է գործածելա, որովհետև մեր պատվիրակությունը հանդիպեցավ զանազան երկիրների եկած պատվիրակություններ, հանդիպեցան նախ Եվրոխորհրդարանի նախակարության հետ, երկրորդ զանազան երկիրներու պետական ներկայացություններու հետ, և այս հանդիպումները մեր գեցվածքը, համաժողովի գեցվածքը փոխանցեցին իրենց երկիրներու ղեկավարությամբ, այս առումով կգարձեմ, որ քաղաքական անդրադարձը նաև շատ մեծ բան ունեցավ, հետևանք ունեցավ։ Դեկտեմբերի 17-ին Եվրահանձնաժողովը այս շենքում քննարկելու է Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության հարցը։ Այդ օրը Բրյուսելում Եվրոպայի հայդատի հանձնախմբի նախաձեռնությամբ հայ հեղափոխական դաշնակցություն և ռամկավար ազատական կուսակցությունների ներկայացուցիչները մեծ ցույց կանցկացնեն։ Իսկ մինչ այդ Եվրոպահայ համայնքներն իրենց երկրներում տարբեր քաղաքական ուժերի հետ կաշխատեն լրացնել գործողությունների շարքը։ Հունաստանի մեջ ոչ շատ մեծ թվով, բայց ուժագանության պլիկ համայնք մգա, ես որպես տաշնակության ներգայացուցիչ Հունաստանի մեջ կվաստիացնեմ, որ ինչպես անցյալին, նաև ներգայի փուլին հունահայությունը իր գալերին միլիանե, իր հույն բարեկամներու հետ, որպեսի եվրոպական խորհրդարանի մագարտակին աժմիականցնե այն բանշները, որոնք այսօր հայության առջև կգտնվին, և Սփյուռքի խնդիրները, և նաև մեր հայրենիքի և Արցախի խնդիրը։
Հիլդա Չոբոյանը նշեց, որ ակտիվ աշխատանքներ են տարվելու նաև ինչպես Եվրամիության անդամ պետությունների կառավարությունների, այնպես էլ Եվրախորհրդարանում այդ երկրների ներկայացուցիչների հետ։ Առաջիկայում եվրոպական այս կառույցն իր տարեկան զեկույցում պետք է արտահայտվի Եվրամիությանը Թուրքիայի հնարավոր անդամակցության վերաբերյալ, և մենք պետք է ճանաչենք, որ համաժողովում քննարկված հարցերը ընդգրկվեն այդ զեկույցում, ավելացրեց Հոհիդա ներկայացուցիչը։ Բիդի փորձենք, որ այս զեկույցներում մեջ դեր գտնեն այս թեմաները մեր ասացեվով և ոչ ցեղասպանության հարցը վերափոխելու ջիկերուն դերի դալով։ Բիդի նաև աշխատենք, որ զանազան երկիրներու բեդություններու և կառավարություններու և բեդություններու ղեկավարներու մոտ կարողանանք այս նույն աշխատանքը դանիլ, հոն ուր հայ համայնքը, բայց նաև մարդկային իրավանց պաշտպան կազմակերպություններ և գուսակցություններ իրենց բաժինը բերեն այս քիդակցության գործին, որպեսզի զանազան երկիրներու ղեկավարներ կարողանան արձարծել այս խնդիրը կակատաժողովին։ Մենք հույս ունենք, որ մյուս խնդիրներու գողքին այս հարցը ևս որպես կարևոր հարց պետք է տրվի, պիտի տրվի երկիրներու կողմէ, առնվազն այն երկիրներու, որոնք ցեղասպանությունը ջանցած են։ Կազմակերպիչների հավաստմամբ համաժողովը շարունակություն կունենա։ 2-3 տարի անց նրանք կրկին կհավաքվեն գնահատելու կատարված աշխատանքը և մշակելու գործունեության նոր ուղեկից։